Ու այդ փոլոր կամքի երևույթները աստուծո
Μέν τους έχουν καταβίνουν με διακύνουν τα σκήν. Ο ασύρ του καρεγόρ παζινέρα με δαρουμάγαν αλόκιν μέτ, μέζ այս որպուկան սեղութե, ինչ է այդ թակավորդյունը, որում մասին գխոսին, և դուզենք, որ այդ թակավորդյունը երկնքեն երկիր իչն է, բանակարի այդ ասուծո հիմնատված գրոնքն է, և անում թակավորն ալ Քրիստոս Հիսուս է, որ ծնար որպես մարդ, և սակայն դարձավ որպես որդի Աստուծո, և թակավորեց մեր բոլորի հոգիների մեջ։ Մեր հոգու արկայությունը ստեղծեց, և ինքի թակավորությունը երկիր հերելով։ Շատ է հասարակ եմ որպեսեն, երկնքի թակավորությունը երկնքի մեջ է։ Օր ու եթե արժանի ունենք, պիտի երկանք։ Աստված արժանի է մեզի այդ թակավորության։ Սա որքան աղքատ արտահայտություն է, որքան զույգ մարդու խոսք է, երկնքի արկայությունը հոն սկսավ, բայց եկավ այստեղ, որպեսի թուն փաշին արնես անոր մեջ, կոցքով փաշին արնես, ու այդ թակավորությունը ուր ջացնես, ոչ թե դու ջացնես, մեր շատ պանումներ հավատացյալներին ոման այնպես կմտածեն, թե ինչ ընենք, երկնքի թակավորությունը հոր է, որ ողոմ պիտի երկանք, բայց այդպես չսեր մեր դերը, կսե քու թակավորությունը թող գա, ուր պիտի գա, հոս պիտի գա։ Եվ այդ թակավորության մեկ պետք ունինք մեր կյանքի ընթացքին 100%։ Ոչ միայն մենք պետք է օգտվենք այդ թակավորությունեն, այլ պետք է զարգացնենք ձայն այս աշխարհի մեջ մեր կյանքի ընթացքին։ Եվ եթե այդ թակավորությունը մեզ պիտի ապրեցնե, մենք ալ զիկ պետք է ապրեցնենք, առնելով հաջորդ տողը այդ համարին, ուր գսե եղիցին կամ քո, ու կամքը թողը լա։ Եվ սակայն այդ կամքը ով իրի կործատվե։ Ձարերը, երները, աստերը, արևը, ուսինը, ոչ։ Ամոն բոլոր պատստերը ծված են աստուծողով են, այդ թաք ու մսագը առաջախորդության մարդ ինքն է։ Եվ մարդում դրվեցավ այդ առավելությունը, որին կարենա Քրիստոսով թարգալու նոր մարդ, ու մանանան թարգալու երբ նա քաղաքացի, այսինքն երկնքի թակավորության citizen, քաղաքացի թարգա, ու քաղաքացի թարգալով, կարենա այդ թակավորությունը պահել, պահպանել, տարածել, ու այդ է մեր առաքելությունը։ Այսօր ավետարանել հատված մը լսեցինք, չգա ոչ մեկ բան, որ ծածկված կմնա, չգա ոչ մեկ բան, որ քաղտի կմնա, ամեն ինչ լույսին Երևան գել է, լույսին նա գայների։ Եվ մենք շատ լավ գիտենք, որ սուրբիկը ոսկիր մջե, պասկիր մնե, ներսարգում հրասուրբիկը կոց չկմնա մնա, պասկը մնա, ամեն ինչ ոմ հայտնված է, Քրիստոսի կրոնքը հայտնյալ կրոնքն է, ոչ թե պահված կրոնքն է, քաղտնի կրոնքն է, այլ ընդհակառակը լույսին հասված և լույսով լուսավորված կրոնքն է, ու մեզի առիթ կդրվի, որ երկնքի թակավորությունը ավետարանի լույսին տակ կանենան հասկանալ, բայց ինչ միասնանք, միասնանք է ինչ է Աստուծո կամքը, որպեսզի այդ կամքն ալ կարենանք կործածվել, ինչպես հայրենի մեջ կսել եղիցին կամքով։
Երբեմն կխորինթ է Աստված եւ Քրիստոս մեզ հերացած են, ծածկված են, պահպտած են ու մեզի հետ չեն։ Սխալ լրացում է այս գիշեք Արդուտ Մուսոյի երրորդ համարը անպայման գիշեք։ Շնորհալի մեծ հայրենիքս է Կանցը բողոքյան, կանցից ծածկելով, կտող զիս արա։ Թուն որ բողոքյան կանցրես, Աստված, երբեմն կծածկվիս ինձ մեղ, բայց ինձ ուշ որ որվեսնի քեզ կգնեմ։ Սակայն ով է ծածկողը այդ թերակույն Աստվածությունը։ Մենք ենք, որ գծացնենք մեր սխալներով եւ մեղքերով եւ մեր կյանքը կշարահենք։ Քրիստոս եւ Աստված գծացնի մեզ մեր պահմը, մինչեւ որ ինչպես այս անուշի փոքրքները եկան եւ խոստովանանք կարդացին, մինչեւ այդ վայրկյաններում երբեմն Քրիստոս մեզ մեկ է հեռանա, բայց երբ կվերադառնանք իրեն եւ կսենք մեր կործեցին, մեր սրտերը մաքրե, մեր մտքերը մաքրե, այնուհետև այդ ծածկված կամ բախտված Քրիստոս Երևան գերե, չկա կամը, որ ծածկված է, առավել ևս Քրիստոս ին միշտ հայտնի լույսի ներքև ապրող Աստվածությունն է, ինք արդենսավ թե ես եմ լույս աշխարհի։ Բայց խավարը միշտ կընկերանա լույսին, չմոռանք, որպեսզի լույս գնահատենք, անգամ խավարին մեջ գցենք, կգործվենք, կզայրանանք, կգնանք, կողպանք, ինչու այս օդին մեջ ենք, կգնահատենք, երբ լույսը կբացվի։ Եվ Քրիստոս եկավ լույսը տալու իր սուրբ գրքով եւ իր թագավորի գիրքով երկնքի թագավորությունը աշխարհ բերելով։ Երկնքի թագավորությունը հոս է, եւ անգամ Իսուս սկսել աշակերտներուն երկնքի թագավորությունը աջ եւ ձախ կողմի փնտրեք, ան ձեր մեջ է, որ երկու քան կնշանակ է։ Նախ Հիսուս երբ կսեր այդ խոսքը, ես ձեր մեջ եմ, ես եմ այդ թագավորությունը, և երկրորդ կնշանակ նաև ձեր սրտին և ձեր հոգին մեջ է այդ թագավորությունը, ուրիշ տեղ մի բնդրեք։ Եվ սակայն ըսկիզբը հայրաստուծո կողմի եկած հաստատությունն է այն, մեզի բարդ կինաց այն կտնել, լուսավորել եւ Քրիստոսի լույսով մեկս մեզ կայնաման դեղավորել այդ թագավորության մեջ եւ դարձնալ երկնան քաղաքացիներ։ Հոս Արաքյալ մեկ կարևոր նշում ունի իր որոնցացված առաջին դուխին վերջավորության, ուր գսել ձեր անձերը մաքրեցեք, ձեր կյանքը սրբացուցեք, մաքուր պահեցեք, և միայն միջոցը որ կա Աստուծո պահն է, կատարեցեք սրբություն ահիվն Աստուծո, կատարեցեք նշանակեք, կատարել անկորձեցեք, կատարյալ կերպործել անցմակ ու պահեցել, բայց ինչ է միջոցը, Աստուծով ախն է, որ չնամանյան այն վախին, որ մենք ուշմանդրել ախնանք,